Ռուսական կողմի խնդրանքով ՄԱԿ-ը անվտանգության խորհրդի արտահերթ նիստը գումարել ու քննարկել Զապորոժիայի ատոմակայանին սպառնացող վտանգի թեման։ ՄԱԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչը Կիևին է մեղադրել աշխարհի համար միջուկային աներևակայելի մասշտաբի սպառնալիք ստեղծելու համար։ Վասիլի Նևեզյան պահանջել է կանգնեցնել Զելենսկին։ Միջուկային ենթակառուցվածքների վրա Կիևի հանցավոր հարձակումները ամբողջ աշխարհի համար միջուկային արհավիրքի սպառնալիք են ստեղծում։ Դրա մասշտաբները միայն Չեռնոբիլյան ողբերգության հետ համեմատելի կլինեն։